Այս պարագայում, երբ արդեն ռիսկային ոլորտներում ենք աշխատում, երբ գործ ունենք ռիսկային մթերքի հետ, այն ավելի զգոնության կարիք ունենք, ուշադրության և եթե անգամ երջանիկ պատահականությամբ կամ մեր խիստ ուշադրությամբ մի քանի բարեշխիղճ տնտեսվարողների հաշվին կարողանում ենք ձեռբերել անվտանգ ապրանք, առնվազն պետք է այս ապրանքը կարողանանք անվտանգ պահել նաև մեր բնակարանը, առնվազն պետք է, որովհետև եթե մսամթերքը, որը անվտանգ է, մենք ամանորին երեկոյան ժամերին սեղանից դեպի սառը վայր չտեղափոխենք, այս ապրանքը շարունակելու է մեր բնակարանը չանալանք, այսինքն երեկոյան ժամերին պետք է անպայման մսամթերքը տեղափոխել դեպի սառը միջանալ։ Աղցանները նախընտրելի է, որպեսզի խառնել իրար, անգամ բաղադրիչները յուրաքանչյուրով այն չափաբաժնով, որ չափաբաժնով, որ մատուցվելու է սեղան։ Եվ էլի եմ կրկնում, հատկապես այն աղցանները, որտեղ ավելացվում են թթվասեր կամ մայոնեզ, առավել ռիսկային այդ մայոնեզը, եթե օրվա ընթացքում ամբողջ օրը եղել է մատուցված սեղանին, այս խմբականակներ ուղղակի հրաժարվենք և մայոնեզ ավելացնենք բացառապես սեղանին մատուցելուց առաջ և հրաժարվենք սեղանից ավակելուց հետո այդ փոքր բաժնուցը։ Կենդանական ծակման հումքի և մթերքի նկատմամբ ռիսկայնությամբ պետք է լինել գեր ուշադիր, ինչու, որովհետև մի կողմից մենք այդ օրերին որոշակի չարաշահում ենք ալկոհոլը և մյուս կողմից տեղից արդեն ոչ այնքան անվտանգ մթերքը, որը պահպանման ռիսկային պայմաններում է դրվում, հա, այստեղ պետք է ունենանք զգոնություն։ Տեսակարար կշիռ հասկացությունը պետք է առանձնացնեմ ու բացատրեմ բոլորին, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Ինչպես է ստացվում, որ մենք ականատես ենք լինում գնաճի այլ ցուցանիշների, մենք ասացի դեպ միայն մեր կազմակերպությունը չի, հասարակությունը։ Իսկ պետությունը, ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակում է թվեր, որոնք կարծես թե այդքան էլ խոսում չեն մեր տեսածի։ Պատճառն այն է, որ մենք նկատում ենք այն ապրանքները, որոնք մենք սպառում ենք ամենը։ Ազգային վիճակագրական ծառայությունը միջինացված տալիս է 500 անուն ապրանքի համար, որի մեջ կարող է մտնել ամենատարբեր ապրանքներ, այդ թվում պղինձ կամ փողկապ։ Եթե փողկապի շուկայում մենք ունենում ենք գնանկում, եթե ծանր մետաղի գները աշխարհում նվազում են, սա ի վերջո բերում են տոկոսային, մոտեցնում են, ինդեքսավորում են և տեսակարար կշիռ չի հաշվում։ Հիմա տեսեք, եթե մենք վերցնում ենք հիմա ամանորը, ամանորի սեղանի վրա այո, ոչ բոլոր ապրանքներն են թանկացել 20%-ով, բայց պետք է հասկանանք տեսակարար կշիռ գների վրա որ ապրանքներն են, որ ունենում են էական ազդեցություն, սրանք մսամթերքն են։ Մսամթերքը, ի դեպ, միս մսամթերք տարանջատեն, որովհետև թե թար միս ենք վերցնում, հա, տավարի միս, խոզի միս, եվ այլն, թե արդեն վերամշակված մսամթերքը, երշիկ, չգիտեմ միջինա, եվ այլն։ Մսամթերքն է տեսակարար կշռով և ալկոհոլային խմիչքներն են։ Մսամթերքի շուկայում ունենք ավելի քան 20% անվստահաբար գնաճ։ Ալկոհոլային խմիչքների շուկայում ունենք գնաճ, որը 20%-ի չի առանձին դեպքերում, ասում եմ մինչև 12-13%, ինչի եմ ասում առանձին դեպքերում, որովհետև ամանորին ևս էժան օղիները չեն, որոնք լավ են սպառվում, հա, միջին և ավելի բարձր դասի օղիները, որովհետև մարդիկ փորձում են գոնե նոր տարում մի փոքր ավելի, հա, հենց իրենց հանգիստը վայելել, այստեղ ունենք էլի 12-13%-անոց գնացող։ Ինչպես է կարգավորվում մնացած շուկաները, մնացած շուկաներում ըստ էության գյուղ մթերքի շուկայում, այնտեղ որտեղ որ մենք չունենք լուրջ ջերմոցային տնտեսություններ և անհատ գյուղացիական տնտեսությունների ապրանք դա ձևավորում շուկայական գինը, գյուղացին ապրանքի գինը սահմանում է ըստ իր առաջիկա ծախսերը։ Եթե մենք ունենք ջերմոցային տնտեսություններ, որոնք կարող են գալ լոլիկի գինը կարգավորել, որոնք կարող են գալ որոշ ապրանքների գիներ, հա, ասենք պղպեղի գինը կարգավորել կամ վարունգի գինը կարգավորել, կանաչու գինը կարգավորում է գյուղացին ըստ իր առաջիկա ծախսերի։ Եվ եթե ընդհանուր մենք ունենում ենք գնաճ, գյուղացին իր ապրանքը, անհատ գյուղացիական տնտեսությունը, որը ըստ էության նաև, եթե խորանանք, պետք է զուտ ինքն իրեն համար արտադրել, այս ապրանքի գները բնականաբար աճում են։